կազմակերպություն, սիրելի գործընկերներ, Տիկին Բաղդասարյանը շատ կարևոր մի հանգամանք մատնանշեց, նախ ողջունում եմ, ի վերջո մենք հասանք այսօրվան, որ այս ընդհանուր համաձայնության ենք եկել, որ այո մեդիադաշտում պիտի հսկական փոփոխություններ իրականացվեն, և դա որևէ կերպ չի ենթադրում սահմանափակում մեդիա ոլորտի այլ ընդհակառակը հնարավորությունների ընդլայնում և կարգավորում այս դեպքում հատկապես սահմանափակում չէ, այլ իսկապես հատկապես այն լրատվամիջոցները, որոնք գործում են ճիշտ դաշտում, ազնվորեն են գործում և փորձում են իսկապես իրենց նպատակների և լրատվամիջոցների հնարավորությունների ինձեռնման ծառայել մեծ հաշվով հանրությանը տեղեկատվություն հասցնելու հիմնական նպատակին այս հայեցակարգ այդ հնարավորությունը և հետագա գործընթացները տալու են։ Տիկին Բաղդասարյանը շատ կարևոր մի բան ասեց, ինչու եմ սրա վրա կենտրոնանում, որովհետև մեր կազմակերպությունը հիմա հատկապես աշխատում է թափանցիկության, ֆինանսական հիմնականում թափանցիկության և սեփականատիրական թափանցիկության իրավական դաշտի կարգավորմանը, դեռևս երբ պատգամավոր էի 20 թվականին 2000 արդեն իսկ պատրաստել էի մի նախագիծ, որը ցավոք իրադարձություններ այնպիսի զարգացում ունեցան, որ չկարողացանք դա ընդունել և չկարողացա առաջ մղել, բայց հիմա շատ ավելի ինդլայնված հնարավորություն է տրվելու, դա իրականացնելու։ Ասվեց, որ մի օրինակ բերվեց, որ տվյալների և այդ թափանցիկության ապահովման մասով բավական մեծացել է, էլ ավելի կրկնապատկվել է լրատվամիջոցի տեսանելիությունը։ Սա իսկապես շատ կարևոր է։ Սկզբնական շրջանում կարող է թվալ, որ սահմանափակվում է կամ հավելյալ բեռ է դրվում լրատվամիջոցների վրա, մի օրինակ բերեմ ուղղակի Վրաստանի օրինակից, մենք այդպես չենք անելու, իհարկե, դա շատ այդպես խիստ կարգավորում է, բայց իրենք ամիսը մեկ դրել են լրատվամիջոցների վրա բեռ ֆինանսական հաշվետվության, ամիսը մեկ։ Սա իհարկե այսպիսի կարգավորում չենք նախատեսում, բայց ուզում ասել անգամ այսպիսի խիստ կարգավորումներ են դրված մեզ լիովին պատկերի տեսանկյունից համարժեք երկրներում։ Ողջունում եմ այս գործընթացը և կարծում եմ իսկապես բավական արագ կփորձենք գոնե մի քանի հիմնարար այդ հիմնակարային դրույթներով առաջ գնալ։ Շնորհակալություն, Տիկին Աբրահամյան, հիմա ուրեմն ձեր ներկայությամբ մենք կստորագրենք այդ համագործակցության հուշագիրը և բոլորին բաժանել ենք, շատերը բովանդակությամբ էին հետաքրվում նաև լրատվամիջոցներից, դա ուրեմն այսօր բաժանվել է նաև կհրապարակվի, այնպես որ որևէ բան այսպես ոչ թափանցիկ չի լինի, խնդրեմ։ Thank you.